Պան Բաղդասարյան, ընտրական օրենսգրքի փոփոխությունների նախագծի փաթեթի վրա արդեն աշխատանքային խումբ է աշխատում, որը նաև արտացոլում է վարչապետ Նիկոլ Փաշինյանի տեսլականը, թե ինչպիսի փոփոխություններ պետք է տեղի ունենան։ Ծրագրվում է մինչև հունիսի վերջ այդ նախագիծը արդեն պատրաստ ունենալ։ Խմբակցությունների հետ նույնպես հանդիպումներ են անցկացվում, նաև նպատակը հանդիպել հանրապետականի հետ։ Դուք ունեք ձեր առաջարկությունները ընտրական օրենսգրքի փոփոխությունների շուրջ, թե կարծում եք, որ արդեն ունենք իդեալական ընտրական օրենսգիրք, որով և կարելի է գնալ արտահերթ ընտրությունների։ Դա, մենք մեր բոլոր առաջարկությունները 17 թվականի ընտրություններից առաջ ընտրական օրենսգրքի քննարկման ժամանակ ներկայացրել ենք, և այնտեղ, եթե դուք հիշում եք, այդ ընտրական օրենսգիրքը ընդունվել է կոնսենսուսով, որը նաև միջազգային կառույցների Վենետիկի հանձնաժողովի պահանջներից էր, և տարբեր խողովակներով այդ քննարկումները եղել են, դա միջազգային կառույցներ, հասարակական կազմակերպություններ, դեսպանատներ, խորհրդանական և արտախորհրդանական քաղաքական ուժեր, և մենք ազգային ժողովում ներկայացված քաղաքական ուժերի հետ եկել ենք կոնսենսուսի և ընդունել ենք ընտրական օրենսգիրքը, որից հետո եղել են ընտրություններ, ընտրություններից հետո միջազգային կառույցների կարծիքները եղել են դրական, դիտողություններ եղել են մասնակիորեն, ինչպես դուք հիշում եք, սահմանադրական դատարանում մենք բողոքներ ընդամենը 1 դեպք ենք ունեցել 3 հետից բաղկացած, այսինքն դրական արդյունքները բոլորին բավարարել է, և միջազգային կառույցներին, և քաղաքական ուժերին, և բոլորը երջանիկ էին։ Հիմա մենք բնականաբար առաջարկություններ չունենք, և մենք չենք տեսել, թե ինչ նախաձեռնություն է, բայց որևէ քննարկումից մենք չենք հրաժարվում։ Եթե կլինի այդ նախաձեռնությունը կյանքի կբերվի, և արդեն իսկ կլինի ազգային ժողովում, և մեզ առաջարկություն կլինի քննարկման համար, մենք պատրաստ ենք քննարկման։ Պարզ է, չունեք այս պահին առաջարկություններ, թերևս տեղյակ եք, լսեցիք, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ իր պատկերացմամբ արտահերթ ընտրությունները պետք է տեղի ունենան Աշնանը։ Դուք նման հնարավորություն տեսնում եք և պատրաստակամ եք քննարկումներ սկսել նոր իշխանության, նոր կառավարության հետ, Աշնանն արդեն անցկացնել արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Այն, ինչը վերաբերվում է սահմանադրությանը, ես պատկերացումներով առաջ չեմ շարվում։ Ես առաջ եմ շարվում սահմանադրությամբ, և մենք պետք է հղում կատարենք սահմանադրությանը։ Սահմանադրական ճանապարհով անինչ թույլատրելի, մենք կշարժվենք առաջ։ Իսկ ինչ մնում է քննարկումներին, չկա փաստաթուղթ, չկա քննարկում, կլինի փաստաթուղթ, կլինի քննարկում։ Այսինքն դուք իրատեսական չեք համարում, որ Աշնանը տեղի ունենան արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Մենք առաջում նախապատրաստում ենք 22 թվականի ազգային ժողովի ընտրություններին։ Բացառում եք, պարոն Բաղդասարյան, որելի իրավիճակ կփոխվի և կպատրաստվեք արդեն արտահերթ խորհրդարանական ընտրությունների։ Այսինքն, եթե որևէ կարծիք հայտնեմ, դա նշանակում է, ես մեկնաբանում եմ սահմանադրությունը, և ես դրա իրավունքը չունեմ։ Այն, ինչը կլինի սահմանադրական ճանապարհով, և դա ոչ միայն մեզ համար, այդ ցանկացած քաղաքական ուժի համար, առավել ևս վերջին կոչերը, որը հնչել են այս ընթացքում, այս իրավիճակների հետ կապված, որ մեր երկիրը պետք է բացառապես շարժվի միայն սահմանադրությամբ։ Մենք սահմանադրական այդ ճանապարհով կգնանք, եթե կլինեն նման սահմանադրական ճանապարհով ինչ-որ քննարկման ներկայացված փաստաթղթեր, մենք պատրաստ ենք քննարկելու և մեր կարծիքը հայտնելու։ Առաջին կարծիքներից մենք կմնանք ձեռնպա, բայց քննարկումներին պատրաստ ենք ցանկացած քննարկման մասնակցել։